Սուր։ Հա։ Ինչի էսպես եղավ։ Ուրիշ կերպ էլ չէր կրնա եղնի։ Մեր մեղքն է։ Ինչու ես այդպես ասում։ Ինչի համար մենք արժանացանք էս ամենին, հա։ 30 տարի առաջ էս հողերը արյան գնով ետ բերեցինք։ Հա։ Ինչ երեցինք։ Գլխի ձեռը մի տուր, պատասխանը լավ գիտես։ Հեչ բան։ Հա, բայց ինչ պետք է անենք, որ չարեցինք։ Ապրում էինք էլի։ Չէ, չէ, դու ասա ինչ պետք է անենք, որ չարեցինք։ Հա։ Պապդ մեռավ, չէ՞։ Ողորմի իրա հոգուն։ Տունը քեզի մնաց։ Առաջի հերթին դու ինչ երեցիր։ Վազեցիր գյուղապետարան, դոկումենտները քեզնով ձևակերպեցիր ու Հա։ Ինչի համար։ Դե սովորույթ էր։ Սովորույթ։ Սովորույթ չէ։ Մենք գիտենք, որ մեկ իմ տուն թողիր, եկուց այդ մեկը տնիցդ չի ելնի։ Ու մի քանի վաղ հետո դոկումենտները ձևակերպած, թուղթը ձեռին կու գա ու կսե դու անօրինական ես։ Էլ։ Հետո։ Հետո ինչ որ 30 տարի գլուխներս գովալով ման եկանք։ Բայց այդ ժամանակ թուրքը այդ կռիսը իրա գործը երեց։ Դոկումենտն էլ հանեց ու եկավ ապացուցելու, որ էսիկ իրա տունն է։ Ու մենք անօրինական զավթիչներ ենք։ Անօրինական, անարդար բան ես ասում, Սուրո։ Էստեղ, էս հողի վրա, Սուրո, իմ պապը, պապի պապը էստեղ ծնվել, էստեղ մեծացել, էստեղ են մահացել։ Սուրո, իմ հոր ու մոր գերեզմանը էստեղ է։ Բայց թուրքն էլ քեզի նույն բանը կսե։ Իրանց դպրոցը ուրիշ պատմություն կասնին։ Գերեզմանն էլ սահման չէ։ Անարդար բան ես ասում։ Իսկ հայը ե՞րբ է արդարություն տեսել։ Ինչ է։ Կով է։ Դա ինչ է քեզի կսեմ։ Տանկ է։ Ինչ է քեզի կսեմ։ Տանկ է։ Տանկը ստեղ ինչ գործ ունի։ Վալլա նախրի հետ ես խառնվել եկի։ 77 ամյակ է։ Էս վերջերս է փայլում ջրտի։ Մե 5 տարի առաջ։ Պատկերացնես, կը բալա ջան, կնկաս ծոցը նոր կմտնի մեզ քանի օր է, չէ։ Հանգեշներից ես այսպես սվիստոկից էին կլսել։ Կամարջոբաս։ Ես վերացին ուրդից եկավ։ Կամարջոբաս, ջոմարգաբաս։ Քոնը ինչպես ես, եղբայր։ Լավ ես, լավ ես, լավ ես։ Կարող եմ օգտակար լինել։ Այն էլ ինչպես։ Հա։ Իմը 2 կիլո միս ուզում ես։ Միսը ստեղ ինչ գործ ունի, ախպեր ջան։ Կա, իմի տակը պահած ունիս։ Չէ, ոչ քու տակդ պահած ունի, ոչ էստեղ։ Կարակ էլ չունիս։ Վայ, երևակայության զորտու պատկերացրան, կարակ էլ չունիմ։ Քոնը ասի, սա ինչ է։ Սա Տիլենոլ, Պանադոլ, Ասպրո, Ասպիրին Ուպսա։ Իմը 4 կիլոգրամ մակարոն ուզում ես։ Դոսիկ ապտեկ է, այ ախպեր ջան, ինչ մակարոն։ Քոնը մակարոն չունի։ Չէ, մակարոն չունի։ Կարտոշկա էլ չունի։ Դու ապուշ չես։ Իմը բոլորովին։ Պարսկական յուղտու, Վիտա։ Չուկչա ես։ Հի, հա, չուկչա է։ Հա։ Քոնը ուշ հասկանում է, շուտ ցղանանում է։ Դու այդ չուկոտկա, դու որ իմ տեղս եղես ինչ կենես։ Իմ առևտուր կանի։ Առևտուր կենես։ Հա։ Դու արի իմ տեղս կանգնի ու առևտուր երա։ Շուկա, ունես։ Չէ։ Վարն էլ չունեին։ Հա, չունին։ Ստեղ էլ հագուստի բաժին է։ Յանի շորի։ Յանի չէ, շորի բաժին է։ Շորի բաժին է։ Շուշեք։ Չունենք, դուրի չունենք, չունենք։ Գալստուկ։ Ինչ գալստուկ։ Գալստուկ կուզեմ։ Գալստուկ կուզես։ Արի հայրիկ ջան։ Արի։ Արի մենակ դու էլ մնա թե գալստուկ կապով։ Արի, արի, սաղդ գալստուկ կապի որ այսօր ընկանք։ Արի, արի հայրիկ ջան։ Արի տա կապ։ Արի։ Արի հայրիկ ջան, այդտեղ կանգնել է։ Հələ կանգնի, հələ սպես երա, պոյեսկան լավ է։ Հայրիկ ջան, չերկան երկար է քեզի։ Հայրիկ ջան, սիպտակ լավ է քեզի։ Քիչ չմրտած է, բայց ոչ չէ, սիպտակը քեզի չի հետա։ Էս գույնը, էս գույնը, այ, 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 սառոշի չէ, քեզի կարմիր է, դու կարմրական ես։ Դու կանգնի։ Կարմիր գույնը լավ է, հայրիկ, կարմիր է։ Գույնը ինչ կենեմ։ Մեշոկիս բերանը պիտի կապե։ Կուզեի ասոր քեզի հանդիպեի։ Բայց չէ, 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 Սամուել ջան, չէ, չէ։ Բայց կաղաչեմ, ես ալ չեմ դիմանա, վայրկյան մը առաջ կուզեմ թշնիկները, թշիկները ասեմ բռնեմ, փակեմ, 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 փակեմ։ Բալա ջան, գեղացին են վախտն էր գեղացի։ Հա, որ ապրուստը ծերի էր, կյանքն էլ ուրախ, չէ՞։ Հա։ Հանդեր էշ երկիր էր։ Եթե դուք մտնեք իմ յութուբյան ալիք, գրանցվեք, ապա դուք կարող եք դիտել Չարաբաստիկ ճամպրուկը կամ Տաքսի, տաքսի, տրագիկոմեդիան, որը նվիրված է 88 թվականի աղետալի երկրաշարժի անմեղ զոհերին։ Սիրելի բարեկամներ, ես կուզեմ, որ այս ամենը, ինչ որ պետք է նկարահանվի, լինի ձեր շնորհիվ, ձեր օգնությամբ։ Ինչ անենք։ Արա կտա գլուխը։ Էս իրանց վերազա, Անվեր։